Բարձս արգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն եմ Կիևից, որոշեցի անդրադառնալ միջազգային լուրերին և մի փոքր ռազմաճակատի իրավիճակի մասին պատմել։ Իհարկե կանդրադառնանք նաև աղմուկ հանած Ալիևի հայտարարությանը և կվերլուծենք ինչի համար է նա դա անում և ինչ պետք է անի օֆիցիալ Երևանը։ Գիտեք, որ գիշերը, հունվարի 11-ից լույս 12-ի գիշերը, Միացյալ Նահանգները համաձայնեցնելով Միացյալ Թագավորության և Ավստրալիայի, Կանադայի, Նիդերլանդների և Բահրեինի աջակցությամբ համատեղ հարվածներ հասցրեց Յեմենի Հութիների թիրախներին։ Ռուսերեն խուսիտ են ասում, հայերեն Հութիները կոչում։ Հարվածներն իրականացվել են սահմանափակելու Հութիների կարմիր ծովում ամերիկյան և միջազգային նավերի վրա հարձակվելու հնարավորությունը, դաշնակիցների հարվածները հիրախավորել են ռադարային համակարգը, ակաոթային պաշտպանության համակարգերը և անօդաչու թռչող սարքերի, թևավոր հրթիռների և բալիստիկ հրթիռների պահեստավորման և արձակման վայրերը։ Ավելի վաղ ԶԼՄ-ները հայտնել էին, որ Սպիտակ տունը դիտարկում է Յեմենում Հութիների դիրքերին հարվածելու հնարավորությունը, չնայած տարածաշրջանային էսկալացիայի ռիսկին։ Երեքշաբթի օրը Հութիները իրականացրեցին իրենց ամենամեծ հարձակումը, օգտագործելով հրթիռներ և անօդաչու սարքեր կարմիր ծովում գտնվող նավերի վրա։ Ինչպես հայտնի է, վերջին ամիսներին տարբեր երկրների դրոշներով առևտրային նավերը բազմիցս ենթարկվել են կրակի և ենթարկվել են Յեմենից գործող Հութի զինյալների անմիջական հարձակմանը։ Ի պատասխան Միացյալ Նահանգները հայտարարեց 10 դաշնակիցների հետ առևտրային նավարկության պաշտպանության առաքելության մասին։ Ուշագրավ այսօրվա լուրերի մեջ է նաև Ռիշի Սունակի այցը Կիև, Ուկրաինայի մայրաքաղաք։ Նա այսօր պետք է հայտարարի ավելի քան 3 միլիարդ դոլարի ռազմական աջակցության մասին։ Սունակը նաև Կիևում Ուկրաինայի երկկողմանի անվտանգության երաշխիքների մասին նոր համաձայնագիր կստորագրի։ Զրուցադրությանը դարձնան, որ օգնության փաթեթը կներառի հեռահար հրթիռների հակաօդային պաշտպանության սարքավորումներ և հրետանային արկեր։ Մոտ 200 միլիոն ֆունտ կծախսվի անօդաչու սարքերի, մասնավորապես հեռահար, հետախուզական, հարվածային և ծովային անօդաչու սարքերի վրա։ Դա կլինի Ուկրաինային անօդաչու սարքերի ամենամեծ մատակարարումը ցանկացած երկրից։ The Financial Times-ը հայտնում է, որ Եվրոհանձնաժողովը պատրաստ է ընդունել Հունգարիայի որոշ պահանջներ վերացնելու Օրբանի վետոն։ Դա գիտեք, առևտուրը շարունակվում է, փորձում են Օրբանին, ինչպես ասում են, ուշքի բերել, տեսնենք ինչով կավարտվի։ Իր հերթին Bloomberg-ը վկայակոչելով Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովին ուղղված ազգային անվտանգության խորհրդի ուշագրին հայտնում է, որ նախագահ Ջո Բայդենի վարչակազմը աջակցում է օրինագծին, որը թույլ կարգրավել 300 միլիարդ դոլար սառեցված ռուսական ակտիվները Ուկրաինային տրամադրելու համար։ Այս ֆոնին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ ՆԱՏՕ-ի երկրները պետք է մի քայլ ավելի մոտեցնեն Դաշինքին Ուկրաինայի անդամակցությունը 24 թվականի հուլիսին Վաշինգտոնում կայանալիք գագաթնաժողովում։ Այս մասին Ուկրաինայի ղեկավարն ասել է Ռիգայում լրատվամիջոցների ներկայացուցիչներին տված հարցազրույցում։ Զելենսկին նշել է, որ մենք ցանկանայինք տեսնել ՆԱՏՕ-ի երկրների իրական քայլը, որը կմոտեցնի Ուկրաինան Դաշինքին, որպեսզի լճացում չլինի, որպեսզի սա լինի հաջող և հզոր գագաթնաժողով ՆԱՏՕ-ն Վաշինգտոնում, և որպեսզի ՆԱՏՕ-ի երկրները ցույց տան, որ նրանք չեն վախենում Ռուսաստանից, նշել է Զելենսկին։ Իմիջելոց Պոլիտիկոն նորից անդրադարձել է Ռուսաստանի պատժամիջոցների շրջանցելու փաստին։ Ըստ լրատվամիջոցի, Ռուսաստանը փորձում է վերակազմավորել մատակարարման շղթաները։ Այժմ ամենաշատ մատակարարումները գալիս են Չինաստանից, Հոնկոնգից, Թուրքիայից և Արաբական Միացյալ Էմիրություններից։ Հիմա երկու բառով ասեմ, ինչ է կատարվում առաջնագծում։ Հիմնականում տեղական նշանակության մարտեր են, ոչ մի, ասենք, առանձնակի փոփոխություններ չկան, որտեղ ռուսական բանակը պետք է իրականացնի հարձակողական գործողություններ ըստ Մոսկվայի պլանի, նրանք դեռ փորձում են իրենց եղած հնարավորություններով իբր շարունակել, բայց հիմնականում մարտերը զուտ տեղական բնույթ են կրում, ուկրաինական կողմին հաջողվում է
կասեցնել բոլոր ռուսական այդ գրողները, նրանք նպատակ ունեն ոչ թե միայն տակտիկական հաջողության հասնել, ես հիմա ռուսների մասին եմ, այլ նաև փորձում են խանգարել ապագա ուկրաինական մեծ հարձակումը, դրա համար փորձում են վերադիրքավորվել, գրավել ավելի հաջող դիրքեր, որը որ ուկրաինական զորքը նրանց թույլ չի տալիս։ Ռուսաստանը ինչպես միշտ շարունակում է թաքցնել իր տարածքում մանուտաչու սարքերի հարվածների հետևանքները, հայտնի է, որ դրոնները հարվածներ են հասցրել Ռոստովի, Տուլայի, Կալուգայի շրջանների թիրախներին, դրանից առաջ կար լուրեր, որ նաև հարվածներ են հասցվել Բրյանսկի, Կուրսկի, Բելգրադի մարզերում։ Հիմա անդրադառնանք մեծ աղմուկ բարձրացրած Ալիևի հայտարարությանը։ Դա գիտեք, բազմաթիվ եթերներում հարցազրույցների ընթացքում մենք ասել էինք, որ պետք չէ, որպեսզի Փաշինյանը ետխորհրդային հարթակներում ընդհանրապես որևիցե հանդիպումներ կայացնի Պուտինի և Ալիևի հետ, և սա անում էինք քաջ գիտակցելով, որ Ալիևը այս պահին կարող է հենվել միայն Պուտինի և Էրդողանի վրա, և ավելի շատ Պուտինի, քան Էրդողանի, որովհետև Էրդողանի ձեռքերը կապված են։ Իմ ջալոց, եթե հիշում եք, օրերս ես մի առաջարկությամբ հանդես եկա, երբ որ նորից տեսանք, որ խոսույթ են դարձրել Զանգեզուրի միջանցքը, դե Լենինգրադի այցի հետևանքներն են, էլի, այսինքն նրանք նորից խոսում են Զանգեզուրի միջանցքի մասին, որը որ արդեն որոշվել էր, որ պետք է անցնի Իրանի տարածքով, նրանք նորից խոսում են Հայաստանի զիջումների մասին սահմանային հարցերում, այսինքն ցանկացած այց հետխորհրդային տարածք, ցանկացած հանդիպում հետխորհրդային տարածքում Ալիևի կամ Պուտինի հետ օգտագործվում է Ադրբեջանի շահերը առաջ տանելու համար, և հենց այս նպատակով մենք անընդհատ խորհուրդ ենք տալիս, որ Հայաստանի վարչապետը չգնա այդ հարթակներում հանդիպումների, Հայաստանը իրոք պետք է շատ լուրջ մոտենա իր տնտեսության դիվերսիֆիկացիային և Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու հարցին։ Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալը հեշտ բան չէ, բայց դա անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի սուվերենությունը պահպանվի։ Եվրասիական տնտեսական միություն, ՀԱՊ կոչեցյալ, ԱՊՀ կոչեցյալ և բոլոր այդ մոսկովյան նորագոյակցությունները, հա, պարզապես ստեղծված են, որպեսզի զրկեն հանրապետությունները իրենց անկախությունից, սա պետք է քաջ գիտակցել և հեռու մնալ այդ ամենից։ Վերադառնամ իմ օրերս արտահայտած մտքին, ես առաջարկել էի արևմուտքին տալ հնարավորություն, որպեսզի Թուրքիայի հետ բանակցությունների ժամանակ քննարկվի տրանսանատոլիական միջանցքի հարցը, սա պարզապես տնտեսական իմաստով, այսինքն սահմանը պետք է բացվի և Թուրքիան հնարավորություն ընձեռնի Հայաստանին կապվելու Եվրոմիության հետ և ծովային նավահանգիստների հետ, Սև ծովի և միջերկրական ծովի ափերին։ Մենք գիտենք, որ Թուրքիան անընդհատ սահմանի բացումը կապում է Ադրբեջանի հետ, իսկ Ադրբեջանը ամեն ինչ անելու է, որպեսզի նույնիսկ եթե որևիցե ինչ-որ պայմանագիր ստորագրելուց հետո մնան չլուծված հարցեր, որպեսզի Թուրքիան նորից ասի, տեսեք, Ադրբեջանի հետ հարցերը չեք լուծել։ Այսինքն դրա համար մեզ պետք է կոնկրետ արևմուտքին տալ հնարավորություն, որպեսզի թուրքական այդ նարատիվները կոտրվեն և նրանց հիշեցնեն իրենց պարտավորությունների մասին, այսինքն Հայաստանը չունի զորքեր այլ պետությունների տարածքում, Թուրքիան ոչ մի խոչընդոտ չունի սահմանը բացելու համար, Թուրքիան պետք է սահմանը բացի, այսինքն այս տրանսանատոլիական միջանցքի մասին, որ խոսում ենք, սա հենց այդ հնարավորությունն է, որպեսզի արևմուտքը իր ճնշումները գործադրի Թուրքիայի վրա սահմանը բացելու համար, ոչ մի այլ քայլ, տարատեսակ այդ խաչմերուկների այդ հորինվածքները չեն կարող օգնել կոնկրետ գործին, որտեղ բոլոր տեսակի այդ խաչմերուկները միտված են սպասարկել Ռուսաստանի և Ադրբեջանի շահերը, այլ ոչ թե Հայաստանի, վերջ ի վերջո պետք է Հայաստանի իշխանությունը իր բոլոր ուժերը ներդնի արևմուտքի օգնությամբ, բացառապես արևմուտքի օգնությամբ Հայաստանի սուվերենիտետի պահպանումը։ Ինչ վերաբերում է Ալիևի խոսքերին և այն ալիքը, որը որ ասենք տեսանք տարատեսակ YouTube փապաղջիներ փորձեցին դա օգտագործել մարդկանց անհանգստություն պատճառելու համար, իրենց դիտումները ապահովելու համար, գիտեք, մենք նման պահերին միշտ կոչ ենք անում հավատալ և լսել
երկրի սեփական իշխանությանը։ Կոնկրետ մենք պետք է հիմա պահանջենք Փաշինյանից, որպեսզի նա իր դիրքորոշումը հայտնի, եւ հայ հանրությանը պետք է ավելի հետաքրքրի ինչ է ասում Փաշինյանը, քան Ալիևը։ Ալիևը կարող է ասել ինչ ցանկանա, նույնպես ինչպես որ Պուտինն է խոսում Ուկրաինայի մասին, չէ՞, բայց ասենք եթե մենք ուշադրություն դարձնեինք Ուկրաինայից ինչ է ասում Պուտինը եւ ամեն նրա ասածից ասենք շատ անհանգստանայինք, մենք պարզապես ժամանակ չենք ունենալու պաշտպանվելու, մեր գործը անելու։ Այսինքն մեզ համար պետք է կարևոր լինի ինչ է անում Փաշինյանը, ինչ է անում նրա վարչակազմը, կառավարությունը, ինչ քայլեր են անում արևմուտքի հետ մերձեցնելու դիրքերը եւ մեկ դիրքերից հանդես գալ Հայաստանի պաշտպանության համար։ Ես ասում եմ որպես պետականամետ հայ մարդ, խնդրում եմ տարանջատել պետականամետը իշխանամետից։ Մենք ունենք կոնկրետ ընտրված վարչապետ եւ պետք է մեր ուշադրությունը սևեռված լինի ավելի շատ նրա գործերին։ Ճիշտ է, քննադատեցինք նրա այցերը մարզեր, կարծես տարօրինակ էին, հիմա ավելի լուրջ խնդիրներ կան, բայց եթե տեսնում ենք արտաքին վտանգ, մեր համար ամենագլխավորը Հայաստանի իշխանության կարծիքն է եւ նրա գործունեությունը։ Պետք է արագ ստեղծվեն խողովակները հանրությանը շփվելու, որպեսզի հայ հանրությունը ինֆորմացիան ստանա ոչ թե տարատեսակ խոսող գլուխներից կամ Ալիևի լրատվամիջոցներից, այլ կոնկրետ Հայաստանի իշխանությունից, վարչապետի կողմից։ Ուսամ ինչև այս եթերը հրապարակվի, Հայաստանի իշխանությունների կողմից արդեն արձագանք կլինի, որովհետև ճիշտ ասած այս պահին արդեն ուշացած է։ Պետք է արագ գործել, պետք է կանխատեսել, որ նման հայտարարությունները Ալիևը անելու է։ Ալիևը այս ամենը անում է վախից, որովհետև նորից Վաշինգտոնում բանակցությունների մասին է խոսք գնում։ Նրանք փորձում են նման հայտարարություններով Հայաստանին հունից հանել, որպեսզի չգնան Վաշինգտոն եւ մեղքը բարձեն Հայաստանի վրա։ Սա մենք պետք է գիտակցենք հստակ։ Այսինքն, մեզ պետք է Հայաստանի կողմից հստակ դիրքորոշում, որ Հայաստանը չունի սուվերեն տարածք զիջելու որևէ մտադրություն որևէ երկրին, եւ միայն այդ պայմաններում է հնարավոր բանակցությունները շարունակել, որին որ իմիջայլոց այսօր ԱՄՆ-ի պետքարտուղարի Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Բրայենը հուշեց Հայաստանի իշխանություններին, նա ասաց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները աջակցում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայուն եւ արժանապատիվ խաղաղությունը։ Սա հենց այն շեշտավորումն է, որը որ Հայաստանի իշխանություններին պետք է։ Հայաստանը ստացավ աջակցություն Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Հիմա պետք է այս աջակցությունը օգտագործել մաքսիմալ։ Մեր բոլորս պետք է միավորվենք Հայաստանի շահերը պաշտպանելու համար։ Այսինքն, եկեք ավելի քիչ լսենք այն խոսող գլուխներին, որոնք վախեցնում են։ Դու գիտեք, ես էլ Փաշինյանի կողմնակիցների թվին չեմ պատկանում, բայց այս պահին Հայաստանը ներկայացնում են նա։ Եթե նոր ընտրություններ չկան, իշխանություն չի փոխվել, մենք բոլորս պետք է Փաշինյանից պահանջենք Հայաստանի շահերի անվերապահ պաշտպանություն։ Այսքանով ավարտեմ, մեզ մոտ օրերը սպասում են բավականին հետաքրքիր հարցազրույցներ մեր հայ փորձագիտական դաշտից։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, խնդրում եմ չմոռանաք բաժանորդագրվել, ովքեր բաժանորդագրված չեն, իսկ բաժանորդագրվածներին հիշեցնում եմ, որ եթե հնարավորինս տարածեք տեսանյութը, հատկապես մեր արևմտյան երկրներում, ես օրերս ասացի, որ տեսնում ենք, որ Ֆրանսիայում, Գերմանիայում հասարակական կարծիքի հետ ընթաց կա, այսինքն ռուսական պահածոները որոշակի հաջողություններ են գրանցել մարդկանց մտքերը պխտորելու դաշտում։ Այն պետք է ճիշտ տեղեկատվությամբ Ուկրաինայից փորձենք վերացնել նրանց առավելությունը։ Շնորհակալ եմ եւ ամենայն բարիք։